Ինչս hello։ Այ ջան, այսօր է գործության պետք է հելեմ աշխատեմ։ Այ գյուղացի դեսքի դուք եք մտնում վեշնի իմ տուն։ Է։ Ամեն դուք դեմ մենք սիրում ենք սաղի տուն մտնելը։ Գնա այսօր գնում մի քիչ մանկամ։ Ոյ, գնում մի քիչ մանկամ։ Բարև ուրեմն սիրելի բաժանում բագաս 9 օր դուք մը Grims Gaming YouTube քուլեցում Grims-ը այսօր ջան մենք ենք մեր համար քայլենք ու նաև այսօր պատվիրել եմ լիքը ուտելու բան, ասում ուտելու բաներ, լիքը քարեր, որ այսօր տանս բոլոր ռեմոնտ անենք ամբողջ ովին։ Գյուղացի երասը բաժանորդները հենց հիմա ինչ անեն։ Թող ապեմը տնեն նայքին են բաժանորդագրվել անեքին։ Ճիշտ ասեն գյուղացիները, նրանք արեք պետք է որ այդ քարն եկած ունեն գյուղապետի մոտ, բայց եկեք ես մոտ այսօր պետք է այդ մի քանի փետ հավաքեմ, որ կարողանանք նաև այսօր սարքենք քար, որ հին քարեր ենք, նոր քարեր դնենք, նոր քարերը ավելի լավ քարեր են, հավատացեք, չէ՞ հին քարերը, չէ՞, բայց ավելի իրենք պինդ քարեր են լինելու։ Like, follow, շարում ենք ձեր լայքերը, շարում ենք ձեր follow-ները։ Ու որ մենք արդեն ես այս վիդեոն որ նկարում եմ, մենք արդեն 43 բաժանորդ ենք, ես նկարում որ նկարում եմ։ Դուք չգիտեմ, այս վիդեոն որ դիտեք, մենք արդեն 50 կնենք, ես ինչ եմ բայց որ 50 շատ քիչ է մնացել, ու ես հուսով որ գոնե մինչև վաղը մենք կլինենք 50։ Ճիշտ է, Ժորժ ջան, դուք այս վիդեոն տենում եք իմ նկարած օրվա հաջորդ օրը, բայց ամեն դեպքում։ Okay, ես այսքան հերիք է, եկեք գնանք գյուղապետություն, գյուղապետությունը կա, համե քարերը կվերցնենք, մեկ ես երկու երեք հատ բան պետք է հարցնեմ ֆերմաների հետ կապված։ Ահա, եկեք գնանք։ Կարելի է։ Արի, արի։ Բարև գյուղապետ։ Բարև։ Գյուղապետ, գյուղապետ, ես ինչ հաստանում։ Անի դուք ես ինքը ֆերմաների պետն է։ Արա, Արա դու ես արա։ Արա գյուղապետ, մեկ անգամ քո վերստեկո բասակե մեկի քարերս եկել է։ Հա, քարերը եկել է։ Բայց դու կնայ վերստակովս է մասարքի։ Okay, գյուղապետ, sister գյուղապետ, քույր գյուղապետ, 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 լավ մարդ գյուղապետ, գյուղապետ, հա, գյուղապետ ազգանունդ ինչան է։ Մխիթարյան։ Չխոզգում, ինչքան գյուղապետ գիտեմ, սա կամ Գալստյան կամ Գասպարյան կամ Մխիթարյան կամ եսի ինչան։ Ապրես Մխիթարյան, լավ մարդ Մխիթարյան։ Ջան ջան Մխիթարյան։ Նախ մեզ թույլ պետք չի, մեզ պետք է սրանից, լավ, մեզ մեկ քար դրեք սրանից։ Ուրա քարերս գյուղապետ։ Հա, էսա։ Ես գնացի գյուղապետ։ Ամա ոնց ապրի մեկ շենոնիկ սարքես, այսօր գալիս են քաղաքապետարանից կաստուգեն, մինչև գնան մի հատ ֆերման հավաքի ձեռով արագ մեր էլի մթերքը։ Խավսքի ձեռով էլ կայնի գյուղապետ։ Երեք կայնած եմ։ Գյուղապետ դեպի ձեռս ինձ դրե։ Դե կանար գիտեմ հավաքեմ կամ։ Նա մեզ կայնես դու կողի դա կգաս կիթաս կիթաս կոտան քարերը կսարքես։ Ապրես գյուղապետ։ Ինչ կա զիջեմ։ Գիժը։ Ապրես։ Սկարդի ֆերման։ Հավաքենք տանենք այդ բերքը իրան տանք։ Այս ձեռս ցավում չեմ կարող նորմալ ֆերման հավաքեմ, վայ գյուղապետ։ Ուֆ, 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 ուֆ։ Կարենես։ Մենակ ես ինչ են հավաքում։ Այս կոկին չենք հավաքում։ Ու գնում մտան պոլերը սարքենք։ Ոյ, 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 ոյ։ Ժորդ։ Ժորդ։ Ոնց եք։ Ոյ, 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 ոյ։ Մնաց այսքան արագ հավաքենք, եթանք շրջան։ Եկեք ես արագ հավաքեմ, ստեղ բերքը դնենք, ինչքան տակ մնանք, տանենք կտանք իրան։ Բայց այս անգամ ասեմ, вообще չորեն դուրս չեկավ, չէ՞։ Տանենք սանք տանք իրան ու գրանք մեր տան պոլերը սարքենք։ Ոնց է, ոնց ենք եթե գյուղապետին, հա։ Ասես մի տարուց ավել ես ոնց էին ասում, հա։ Գյուղապետ բերեցի սերմերը։ Ապրես, ապրես, ապրես։ Հիմա կարող եմ սարքեմ, ես գողը գնաց։ Ահա, գնացել է, գնաց ճարքի։ Բայց որ ինտեսից դու գողը չէր եկել։ Զոտ օյկի ֆերմաները ուրիշ ֆերմեր չէին կարդել, քեզի ուղարկեցի։ Դու դեբիլ ես գյուղապետ։ Իշկա գլխավոր ֆերմայի պետ գյուղացի։ Բան չէ, գնա գործի դե։ Հե, դա դե լավ է։ Ահա, գնում ենք և սկսում ենք քանդել իմ տան բոլորը։ Եկեք սկզբից քանդենք այս մասերը։ Ինչքան որ կս քարերը պինդ է։ Ճիշտ է, ինչքան քար օգտագործում, ինչքան քար հետ եմ դնելու։ Բայց դե ամեն դեպքում ամենապես վատն ես։ Ոյ։ Ձեզ լավն է, ձեզ երեկ եմ փոխել, այսօր երեկ քանի վաղ առաջ եմ փոխել։ Գիտեք, մտնենք ներսը փոխենք։ Հենց այս ճարիչը սկսենք։ Էս Բ Բ Բ Բ Բ Բ Բ Բ Բ Բարև։ Բարև։ Այդ մի հատ որ մտնում ես ներս, պատը ծեծել չկա, բան չկա, արա։ Դու ո՞վ ես։ Ես հանցագործ եմ, ով արդեն 10 տարուց ավել է քո տան տակ պահկված է։ Փախած եմ բերդից։ Բախի հենց իմ տան տակ, որ Ամեն տենց ա պետք եղել։ Բա դու ոնց հիստից դուրս գալիս բան անում, այդ քեզ հաց առնում ես, 10 տարում հաց չես կերել։ Կերել եմ։ Բայց չասեցիր, հիմա տամ քեզ սնամս բան եմ արա, որ եկել ես անկոչ մտել ես։ Է, դու ես էի տան տակ ապրում։ Էդի կապ չունի։ Ես մեկ ամ սնդուկներ բիշ նայեմ։ Դու եկել ես քան վաղ ոնց ես ուտում։ Նայ, նայ, մի քիչ ուտելիք բան տես։ Ի։ Արա, դու 10 տարի դուրս չես եկել։ Ես ամենասից դուրս եմ, բայց դուք չեք տենում։ Չի։ Լավ, մալես, ես քեզ ինչ եմ ասում։ Մինչև առավոտ ես հելնում ես դավայ հետ քաշում։ Ուրեմն հիմա լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Հենց հիմա հելնում ես փասափուսը կթափում ես, ուզես ռադդ քաշում ես։ Տորա դու պես որի մեջ սենց խոսաս։ Արա, էլի չէ, ես անկոչ ջուրի պես տանս տակ ապրում ես, մի հատ էլ Արա, դու սա համար կարաս պատասխան տաս։ Ապե ջան, ես բոլոր արածների համար կարամ պատասխան տամ։ Հիմա եթե դու մինչև վաղը առավոտ, դու եթե մինչև վաղը առավոտ ասես քո դավայ չքաշեցիր գնացիր, խոսք եմ տալիս, սաղ քանդելու եմ։ Եղավ։ Եղավ։ Լավ, եղավ։ Դու որ գիտես պատասխան չեմ, դեռ դուխ ենք ունենաս։ Արա։ Եորն դու ես։ Ահա, մի խփի։ Ախ, դու Ախ, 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 ախ։ Ախ, գեթամ։ Պետք է քեզ շուտ ես բացատրեի։ Կես ժամից նայեմ, այստեղ չունես, եղավ արա։ Ով գիշի մեր հետ չի։ Լավ ժողովուրդ, ապա լայք դնում, հեռագրում ենք ալիքին, որպեսզի դուք շուտ ավելի հետաքրքիր վիդեոների ես մաստերից ոնց դուրս գամ։ Ապա լայք դնում, հեռագրում ենք ալիքին, մենք կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում։ Բոլորին հաջողություն։